բազմազան։ Ապավոր տարբերակը պետք է լինի։ Տեսեք, իմ համար, իմ կարծի, իմ խորին համոզմամբ, իմ համեստ գնահատականներով, բոլոր այն տարբերակները, որտեղ կարհամարվի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, դա պարզ պետական ու ազգային շահերի ստորացում է եւ ստորադասում է եւ անթույլատրելի։ Սա է խնդիրը։ Ինչքան որ ես տեղյակ եմ, ռուսական տարբերակում Արցախի կարգավիճակի խնդրի մասին խոսք կա, բայց դա տեղափոխվում է ապագային։ Բայց ես կրկնում եմ, ինքնորոշման իրավունքից Արցախի, Արցախի անկախության գաղափարից, ինքնորոշման իրավունքի իրացնելու գաղափարից, ով է, որ տարբերակներ դրանից հրաժարվի, ով էլ դա բանակցի, իմ համար դա Հայաստան ներկայացնող չի, դա իմ համար պարզ դավաճան է, ինչ կապ ունի ընդեղա դավաճանում, թե ընդեղա ակնհայտ է, որ գոնե հրապարակված մակարդակ մենք չունենք այսօր լավ ու վատ տարբերակ, մենք ունենք շատ վատ և կործանարար տարբերակ, բնականաբար կործանարար տարբերակը դա Վաշինգտոնինն է, վատն էլ այս տարբերակ դա, բայց այս ամեն ինչի մեղավորը ոչ ռուսն է, ոչ ամերիկացին է, ոչ ՆԱՏՕ-ն է, ոչ արևմուտքն է, ոչ Ֆրանսիան է, այս ամեն ինչի մեղավորը այս հակապետական կապիտուլյան ռեժիմն է Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, որը Հայաստանին ու հայ ժողովրդին բերել հասցրել է այս անկումային աշխարհաքաղաքական խայտառակ իրավիճակին։ Եվ եթե ինքը մնա, վաղը, եթե հիմա գոնե վատ ու կործանարարի մեջ տարբերություն տարբերակներ ունենք ընտրելու, վաղը եթե սա մնաց, որևէ ընտրություն չենք ունենալու, որովհետև Հայաստանը չենք ունենալու։ Ահա Շարմազանովս, վերջին օրերին Հայկ Մամիջյանի եւ Արմեն Աշոտյան հանդիպում են ունենում ձեր արևմտյան եվրոպական գործընկերների հետ։ Դե ես էլ ռուս գործընկերների հետ էի հանդիպել նոր եմ եկել։ Եվրոպական ժողովրդական կուսակցության ներկայացուցիչների։ Այո։ Ինչ սպասել ես հանդիպումից, արդյոք սանը փորձ կարելի արևմտյան այդ բանաձևը Արցախին վերաբերող կամ արևմտյան որոշումը պետքանալ չեղարկել կամ այլ փոփոխություն։ Տեսեք, չպետք է, իհարկե շատ եմ կարևորում իմ գործընկերների այս տարիների աշխատանքը, նաև այս այցելությունը Եվրոպա եւ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը իր բոլոր կարևոր նախաձեռնությունների հիմքում ունի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, հայկական շահերը, մեր անվտանգային շահերը, մեր պետական շահերը, եւ սա մեկ անգամ չէ, որ մենք ապացուցել ենք նաեւ ոչ իշխանություն եղած ժամանակ, նաեւ այս վերջին տարիներին, այդ ու միակ 44-օրյա պատերազմից ընթացքում եւ դրանից հետո առ այսօր, եւ Հայաստանի հայկական դիվանագիտության բացակայության պայմաններում կուսակցություններն են ու դաշնակցությունը հայ դատով, հանրապետական կուսակցությունը, այլ անհատներ փորձում են այդ վակումը լրացնել, բայց մի բան պետք է հասկանան, եթե դու իշխանություն չես, դու պետությանը չես ներկայացնում, շատ ավելի բարդ է քո արդյունավետությունը աշխատանքի։ Ես համոզված եմ, որ Արմեն Աշոտյանն ու Հայկ Մամիջյանը տասնապատիկ, հարյուրապատիկ ավելի արդյունավետ կաշխատեն, եթե նրանք լինեին իշխանության ներկայացուցիչներ, ոչ թե նիկոլական իշխանության, պետական իշխանության, դրանք դա ապացուցել են, բայց ես համոզված եմ, որ դրանց գործունեությունը կգան տղաները իրենց կարծիքները կարտահայտեն, նպատակը մեկն է, որպեսզի եվրոպացի մեր գործընկերներին հասցնեն, որ ցանկացած ծրագիր, որը կարհամարի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, դա կործանարար է։